Վստահ եմ, որ վեհափառի համար կարևոր էր եւ նշանակալի էր լինել եւ օրհնել ազգային ժողովի նոր 9-րդ գումարումը, ինչպես մեր բոլոր վեհափառների համար։ Օրհնվել եք ազգակցի կողմից, իսկ իշխանությունը որևէ մեկի կողմից չի օրհնել։ Հիմա այդ առումով լեգիտիմ չի կարծում եք իշխանությունը ստանալով հոգևոր վեհափառի օրհնությունը։ Հետաքրքիր մոտեցում էր, կարելի է մտածել այդ ուղղությամբ աստվածաբանական պրիզմայով։ Իսկ վեհափառը ինչ ասեց ձեզ։ Այո, այն խոսքը, որը պետք է ասվեր ազգային ժողովում, ասվեց մեզ երեկ։ Ձեր քաղաքական մեկնարկը սկսվեց Սամվել Կարապետյանին հայտարարությամբ, որ եթե քաղաքական ուժերին չհաջողվի պաշտպանել եկեղեցին, դուք ձեր ձևով կմիջամտեք։ Հիմա արդեն դուք եք քաղաքական ուժ, ուզում եմ հասկանամ, ինչ կոնկրետ քայլերով եք պաշտպանելու եկեղեցին։ Մեր բոլոր ռեսուրսներով, մեր աջակիցների հոծ բանակի աջակցությամբ մենք մեր եկեղեցու կողքն ենք լինելու, որովհետև այլ ընտրանք չկա։ Պարոն Կարապետյան, մթնոլորտը մի մեկուր անցել է, այսպիսի մի պատկերացում թե ոչ։ Ճիշտը որ ասեմ, կան կառուցողական մոտեցումներ էլ, որի մասին պետք է մտածենք։ Տեսնենք ինչքանով են դրանք ազնիվ։ Եվ կա մտահոգիչ դեպք նաև, որ մեր կրոնական համոզմունքներին վիրավորող արտահայտություն եղավ, բայց ընդհանուր առմամբ պետք է դեռ աշխատեմ, որ կարծիքս ասեմ։ Երեք ֆեյսբուքում քննադատություն նաև ելս ընդունել համացանցում ձեր թիմի հետ կապված, որ հարցերի որակային չէ, ինչ է կարծում, այստեղ աշխատելու բանն եք, թե չէ։ Մենք նոր ենք, պետք է հասկանանք շատ իրավիճակներ, քանի որ մեր ոլորտային բոլորս ամեն մեկս մեր ոլորտի մասնագետն ենք, բայց քաղաքականության մեջ նոր ենք, ինչը չեմ ասում, չէի ասի, որ բացասական է մեզ նկարագրում։ Քաղաքականության մեջ նոր լինելը ավելի դրական բան է իմ կարծիքով, քան բացասական։ Ինչ վերաբերում է հարցերին, հարցերը ունեն իրենց նպատակը պարզ կլինի հետագայում։